մեր դեպետը ըստ իս այս պահին ես ինչ եմ մտածում, դեպետը ասես մեզ դավաճանել է, այդպես գիտեք որ ամուսին դավաճանում, բաժանություն ես ապրում, այդ ցավն ես զգում, ոնց որ հիմա մի տեսակ այդպեսի ցավ ապրեմ, ոնց որ ինձ դավաճանած լինե, ոնց որ ինձ թիկունքից խփած լինեն, անգամ այնտեղ հիմա մարդիկ վահանում են ու այդպես այդ ոնց որ այդ օգնություններն են տրոսով հա անցկացնում, նույնը նաև այդ դագաղ պսակներ, շատ դաժան բան է տեղի ունեցել ժողովրդին, իրենք ահավոր վախեցած են, իդեպ ասում են որ գետ ահավոր գորալուց ա եղել, մինչև 18 թվականը չի, հիմա նախանց չի, հիմա պարզապես մարդիկ լավ տեղը տեղին, եմ ասած բարը չեմ ուզում, վատ բարը չեմ ուզում, ան չոքած եմ, չոքացրած եմ, ժողովուրդը այսօր չոքացրած է, ցավոտ բան եմ ասում, որ մի երկու տարի հետո ալավերցիները արդեն հիմա էֆորիայի մեջ են, օգնություն բան իրանց թվում է որ իրենք կփրկվեն բան, բայց կամաց պիտի ճամպրուկները պատրաստեն։ Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք դրամատուրգ, ռեժիսոր Լիանա Անթարանյանին, շնորհակալություն Տիկին Անթարանյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Անթարանյան, վերջերս դուք գրառում եք կատարել, պիտի մեջ բերեմ, «Սուզվեց մանկությունս դեպետի ընդհատակում», սա ինչ էր, երազ, սարսափ, սա ռեալ իրականություն է, դուք աղետը հա տեղի ունեցած Լոռիում և Տավուշում ձեր մարմնի վրա զգացիք, դուք այնտեղից եք, ինչ կասեք այն ամենի մասին, ինչ տեղի ունեցավ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ճիշտ ասած երբ որ հրավերի այդ առաջարկությունը ստացա, զարմանում էի, լավ հիմա ինչ եմ արել։ Այո, ես լոռեցի եմ, դեպետի ափին 50 մետրի վրա ծնված, ծնված օրից գետի նանիկն եմ ստացել, քնել հովին, ձայնի տակ, այնպես որ այս աղետը իմ հոգու խորքին գյուտ, գուցե ոչ նյութապես, բայց անձամբ ինձ վերաբերող, բայց շատ խորը ազդեցություն է, հոգեպես խորը ցավ եմ ապրում, ես հիմա խորն ազդեցություն է թողել, Հրանտ ջան, ասեմ որ մեր դեպետը ըստ իս, այս պահին ես ինչ եմ մտածում, դեպետը ասես մեզ դավաճանել է, այդպես գիտեք որ ամուսին դավաճանում, բաժանություն ես ապրում, այդ ցավն ես զգում, ոնց որ հիմա մի տեսակ այդպեսի ցավ ապրեմ, ոնց որ ինձ դավաճանած լինե, ոնց որ ինձ թիկունքից խփած լինեն, չնայած էլի եմ կրկնում որ անձամբ ֆիզիկապես իմ անձիս դա ոչ մի կերպ չի անդրադարձել, չնայած որ այնտեղ ես ունեմ երկու քույրեր, քրոջ աղջիկ, շատ-շատ բարեկամներ, դասընկերներ, ընկերներ, այո այնտեղ իմ մանկությունն է, գետի այն ափին իմ ծնողների գերեզմանն է, մամայիս տարիներ, իդեպ շնորհակալ եմ իրավունք Թերթի խմբագրությանը, դուք առաջինը հենց արձագանքեցիք, երբ որ իմ մայրը մահացել էր, ծնողներիս գերեզմանն է այնտեղ, որը որ ևս վթարային է, ջուրը տակով է անցնում, մամայի տարում չկարողացա գնալ, անգամ այնտեղ հիմա մարդիկ վահանում են ու այդպես այդ ոնց որ այդ օգնություններն են տրոսով հա անցկացնում, նույնը նաև այդ դագաղ պսակներ, շատ դաժան բան է տեղի ունեցել։ Տիկին Անթարանյան, ասում եք մեր դեպետը, այդ դեպետը գիժ էր, և Թումանյան իր ստեղծագործությունում երբ ասում էր որ գալարվում է գիժ դեպետը մոլի ու գոռում գիժ գիժ վաշվիշ վաշվիշ, թվում էր թե ֆանտաստիկայի ժանրից է,
Բայց այդ դեբետը առաջին անգամ է գժվում արդյոք։ 10 տարեկան էի, երբ որ ես արդեն իմիջայլոց ես որպես երեխա, գյուղի այդ տարածաշրջանի, ես ինձ այսպես հիմա որպես արդեն հասուն անձնավորություն հետ եմ նայում, շատ էլիտար երեխա եմ եղել։ Ջութակը ձեռքիս, միկրոֆոնը ձեռքիս, գրքերը ձեռքիս, դասագրքերը ձեռքիս եւ բանաստեղծությունների թուղթ ու գրիչը։ Եվ երբ որ 10 տարեկանում արդեն ես գրադարանում ձեռք բերեցի Թումանյանի պոեզիան եւ կարդացի, ես 50 մետրի վրա եմ ծնվել, անմիջապես վազեցի գետի ափ։ Այն լորուձորն է, ուր հանդիպակաց։ Հայելի, ժայռերը խորունգ, նոթերը կիտած։ Հայելի, դեմ ու դեմ կանգնած, համառ անթարթ հայացքով իրար նայում են անդարտ։ Գիժ գալիս է, այս քան տպավորիչ, այս քան նկարագրական գեղեցիկ նկարագրություն, ոնց կարելի է, դե երեխա եմ, չեմ հասկանում, ամեն ինչ այսպես աչքիս առաջով գալիս գնում։ Մեր դեպիտը միշտ է գիշ եղել, ես նույնիսկ գրառումը, որ ասացիք, նույնիսկ գրառում արեցի, թե ինչպես 2 տարեկանում ես կորել եմ հենց Վարարգետի այդ օրերին և ինձ փնտրել են, ես փաստորեն տեսել եմ գետը վարարել, ես այդ մոշկու արանքով բարձացել եմ, մի խոսքով ինձ գտել են, գիտեք ինչ էինք անում, մենք ուրեմն ամառային արձակուրդների Երևանից դպրոցականներ էին գալիս, մենք ընկերանում էինք անմիջապես, առաջին օրից իրանց հետ շատ լավ, բայց քանի որ մենք մեր դեպետը գիտեինք, որ ինքը պահի ազդեցության տակ, այսինքն գիտեք, դա ոչ թե պահ անձրև կարող է չլինել, բայց մենք էլ տեսնում ենք հեռվից գալիս այս ցեխաջուրը, այսպես գալարվելով ու գորալով, գոչելով գալիս է, դա գիտեք, այդ հեցերի, ծաղիձորի հեցերն էի բացում, շլյուզներ կան այդտեղ, բացում էին ու մեզ միշտ ասում էին գետի ափին, որ խաղում եք, միշտ հեռու նայեք, որ տեսնենք հոգետը չի վարարու, ու մենք շատ եղել է դեպքեր, որ մենք գետի ափից փոխել ենք, այդ երեխեքին էլ ասել են գետը վարարեց, փախանք, այդ երեխեքը լացելով էին գնում ամառային արձակուրդների վերջում, չիմանալով, որ մեր առօրյան այդ ափերին ինչերի միջով անցնում։ Ասենք եղել է, ես երեխա եմ եղել, գիշերով գնացել եմ մորս դիմավորեմ, տուն բերեմ, գետը վարար, մայրս ասել էր կգաս, բայց ուշադիր կլնես, մթության վախն էի հաղթահարում, գետը չընկնելու վախերն էի հաղթահարում, տոյս այդ վախերը միշտ մեզ հետ եղել է, բայց նաև այդ գեղեցիկը, այդ երանելին, որ կողքից եկել ասել, «Այս դուք դեռ հաղթավայրում եք», այդ պահը վայելելով այդպես են ասել, բայց մենք բարեկամացել էինք վտանգի հետ, այդ սարսափ անընդհատ չկար։ Գիտեք, Հրանտ ջան, Ալավերդին ինքը մետալուրգիական կենտրոն էր, այսինքն Ալավերդիում աշխատել էին նույնիսկ գերմանական պլենները, գերիներն էին աշխատել, և այնտեղ կա շատ լավ ամրություններ, այնպես չի, որ գետը առաջին անգամ էր, բայց այդ ամրությունները միշտ պահել, այսինքն սովետի դեռևս ժամանակաշրջանից այնպիսի հաշվարկներով էր արված եղել, դամբաներ, այդ կամուրջներ, այդ ամեն ինչը, որ գետը ինչ է լինի, այդ շլյուզները պլյուս, մինուս, գալ, գնա, անձրևներ, ինքը անհնար էր, որ այդ կատեգորիայի աղետ առաջացնել, ընդհանրապես քրոջ, երկու քուրերս, մեկ քրոջս բնակարան այլևս չկա, գիտեք, հարս է գնացել 20 տարեկանում, 60-ն անցկին, 40 տարի տունը, մի ասեղ չի ավելացել, մի մատի փաթաթան չի ավելացել, այսինքն ապրուստը դժվար է, մարդիկ այդ իրանց են հին կահույքով, ապրելակերպով, ապրելաձևով, ու մեկ էլ ջուրը եկավ և տարավ, լավ 60 տարեկանում այդ մարդիկ ոնց են ստեղծել Էլինորից, տոյս ոչ, հա, այդ էի ուզում ասել ձեր հարցի անդրադարձ, որ իրանց բաները, ամրությունները գետից այս կողմ, ընդհանրապես եղել է 2-ից 3 գուցե մետր բարձրության
այսպես ասած սպարիս, որ գետը չանցնի ես կողմ, դա հին հաշվար, որ ինչ է լինի գետը չի կարող ասել, ես էստեղ բացառապես մարդկային ֆակտոր եմ նաև տեսնում, բայց դա վթարային ինչ-որ, հա, օրինակ ես կարծում եմ, որ կարող այդ հեցում վթարեղածը լինի, այնտեղ հիմա ոնց է, ով գալիս է մի հատ պաշտոնի, իր բարեկամներին բերում դնում է, և այդ, հա գնա, սմենա կքնես առավոտ կգաս քոտուն, բայց երբ որ մի վթարային իրավիճակ, մարդը ըստ երևույթին խառնում է, չի իմացել ինչպես դրա դեմը առնի։ Նույնիսկ խոսակցություններ են շրջանառվում, որ սա միտումնավոր է արվել և մի վեց ճանապարհ բացելու համար է ամենը տեղի ունեցել։ Ինչ կասեք այս մասին և արդյոք որևէ խոսակցություններ ձեր ականջինել են հասել։ Նայեք, ես մորս մահից հետո գնացի, որ տարածքներ ունեմ, հողակտորներ, որ սեփականացնեմ։ Ու քրոջս պեսան ասաց, բայց պետք է, որ դու այս սեփականացնում ես, այստեղ M6 ճանապարհ են գցելու շուտով։ Դա այսինք հախրելի համաշխարհային, դե որ երևի թե երկաթգիծը, որ դե այրումից են կողմ արդեն սադախլու բան արդեն փակա, մենք փաստորեն շրջափակման մեջ ենք, գուցե M6, այսպես ավելի մասշտաբային շինարարություն, ես էլ ասացի, ավելի լավ փոխհատուցում կտան մարդիկ այն M4-ի համար, մի ընկուզելու համար $5,000-6,000 փող են ստացել իր այն համաշխարհային բանկից։ Ասացի, թող կփոխհատուցեն, ավելի լավ։ Ես այդպես լսել եմ դեռևս նոյեմբեր ամսին, այդ ինձ այդպես ասել եմ, բայց ես չգիտեմ, ժամանակը ցույց կտա։ Հիմա այնքան ամեն ինչ շատ գեղեցիկ այս կոծկվում, գաղտնիություն այսպես, այնքան հիմա ասենց շատ ուժեղ աշխատում ամեն ինչ, որ բայց ամեն դեպքում 40 օրա, ոնց է լինի, 6 ամիս, մի տարի հետո մենք կհասկանանք ինչ ա տեղում։ Ամեն դեպքում մարզպետարանը դեռ շատ ավելի վաղ էր հայտարել, որ ջուր է բաց թողնվելու, և թվում էր, որ պետք է ինչ-որ քայլեր ձեռնարկվեր, որ բանը չհասներ սրան։ Քայլեր ձեռնարկելու բան չկա, շլյուզը բացում են, գնում է, փակում են, հետո հաջորդը պիտի բացեն, որովհետև ցեխաջրեր ա, այնտեղ հեց ա և ցեխաջրերը գալիս են, տիղմ ա այնտեղ, դեպ շատ լավ շինանյութ ա ինքը, որ այդ գետը, արդեն մեր գետը նստում ա, այդ ցեխաջուրը, ցեխը երբ որ նստում չորանում ա, գալիս են տրակտորով հանում և տանում լավ նյութ ա ինքը, շինանյութ ա, դրա համար մարդկանց տներից ոչինչ փրկել հնարավոր չէ, ոնց որ կավկի, չգիտեմ, շատ տենց ինքը այն ջենտլմեն յուդաչի, որ ասում ա, կակոյցի մոյցը, շտո տամ բանը են, ազերվայդ բանը, որ ասում ա, ազիացկին, որ ասում ա իր ակցենտով, ինքը լավ նյութ ա, մեր դեպետը միշտ մեզ գոհացրել ա իր ամեն ինչով, այնպես երեխաների, մեծերի, հիվաններից ենք վախեցե, հետևել ենք, որ ջուրը չընկնեն, դիտավորյալ ջուրը չընկնեն, անմտածված ջուրը չընկնեն, մենք միշտ իրար նկատմամբ հոգ ենք տալիս, դե ես Սանահին կայանից եմ, առա և Սանահին կայանի չկա մեկը, որ լողալ չի մանա, բացի ինձ երևի թե, որովհետև ես էլիտան էի, որ ասում եմ ջութակնու գիրքը ձեռքս, գնում էի ոտքերս էի դնում, բայց շատ հաճախ հենց իմ քուրը, դե այրապես ուրիշը չէր համարձակվի, ոտքերս բռնում, գցում էր ջուրն ու ինձ խեղտում, այդպես այդքան էլ հաճելի։ Դուք նշեցիք ձեր թաղամասի մասին, որը ավելի հայտնի Կամչատկա, հա, անունով, Տիկին Անթարայան, որն է գաղտնիքը, որ տներ անցան ջրի տակ, թաղամասեր անցան ջրի տակ, բայց ձեր թաղամասը կայուն է և նույնիսկ ռեպորտաժներ կային, որ քաղաքացիներին ասում են, որ բնակարաններում ոչ մի բան տեղի չի ունեցել, այստեղ կա գաղտնիք, որ ինչպես է ստացվում, հա, կողքի թաղամասերն անցնում են ջրի տակ, իսկ այստեղ արշալույսները խաղաղ են։ Լավ հարցեր, Հրան ջան, ուրեմն 2014 թիվներ կարծեմ, գետը հունից դուրս էր եկել, այդ որ ասում 50 մետր վրա եմ ծնվել, գալիս էր դեպի մեր շենքերի տակ, երկու շենք ա, Կամչատկա թաղամասում, գերեզմանն ա այն կողմ, այն կողմ դպրոցն ա, հայտնի մոստն ա, ի դեպի հորաքրոջ ամուսինն է կառուցել, այդ ժամանակ չգիտես ինչու, այդ ավազները հանելուց ավելի ճիշտ, սկսել էին բիզնես անել, այդ ավազը հանում էին և գետը հունը փոխ
փոխել գալիս էր դեպի շենքի տակ։ Այն ժամանակ Նալբանդյան Արտուրն էր մարզպետը, քաղաքապետը, հետո մարզպետ դարձավ 2014-ն էր, և նախագահը մեր Ազատիչը, Սերժ Ազատիչը եկավ, նայեց և անմիջապես էլի այդ դամբաներ կառուցեցին, սենց երաշերտ, գիտեք ինչ, ասենց նավթուրներ, սետկաներ, ամեջը քարերը, ու ինքը սենց երեք շերտով բարձրանում է, այսինքն ինքը շատ մի հատ ամուր պարիսպ ստեղծեց, որպիսի գետը չգա, չմտնի մեր շենքերի բակերը, ու իրոք մեր շենքերին ոչ մի վտանգ չի եղել, պարզապես կյանքի և ես հավերժության, ասել էիք դեր կարողանալ, հավերժության կամուրջը չկա, և մարդկանց այնտեղ էլ գիտեք մարդիկ ունևոր չեն, բնականաբար օրակ գնան հաց հառնեն, գան կոպեկ, այնպես չի, որ ամբարները լիքը, կովուկը թանը լիքը, պանիրը կա, ալյուրը կա, այդպես չի, իսկապես օրով ցամաք հացով ապրող ու բոլոր բարեգործներին ես խորապես շնորհակալություն եմ հայտնում, իսկապես դրա կարիք կար, անկախ նրանից, որ իրենք նյութապես իսկապես չեն տուժել, Փառք Աստծո, բայց ալավերդու այդ վիճակը, որ գնում է դեպի ճոպանի տակ, այդ ամբողջությամբ, որ այդպես ավիրվել է, սա բնականոն աղետ ես իմ այսպես այսքան երկար տարիների ապրելով, իմ հաշվարկով, ֆիզիկայից, ֆիզիկական հաշվարկներով են հանդերձ, առավել ևս, որ գործարան, նաև որ սովետին, նա այդ ամեն ինչ ենքան խորապես մարդիկ հաշվի արել են ու ստեղծել են այդ ամենը, վերջ, ես կարծում եմ ալավերդի և չկա, էլ չկա, այդ ինչ որ կա մարդիկ կապրեն, իսկ թվում է դա ժամանակավոր բնույթ է կրում, իսկ հետո որ գնան ինչ կլինի, գուցե մեր ասած M6 ճանապարհ, 370-ից ավել մարդ տեղահանվել է, 6 զոհ, Տիկին Անթարանյան, իսկ մնացյալը ինչ իրավիճակում են, ձեր հարազատները ինչ իրավիճակում են ընտեղ։ Մի քույրս շատ վախեցած են նախ և առաջ, ես կխնդրեի, որպիսի պաշտոնական պետական մակարդակով հոգեբաններ տրամադրվեր ժողովրդին, իրենք ահավոր վախեցած են։ Իդեպ ասում են, որ գետ ահավոր գորալուց է եղել, իմ դվայորդնի քույրս այդտեղ հենց գետի բերանին հողամաս ունի, տարբեր տեսակի կենդանիները պահում, տարբեր տեսակի, նույնիսկ սիրամարգեր ու են հազարան բլբլ, այդպիսի հա, այդպիսի կենդաններ, շատ երետքի կենդաններ, որտեղից ասես բերել է, նույնիսկ մեղույ է բերել Մոսկվայի, ինչ որ չգիտեմ, այս ինչ ցեղատեսակի, որ այդտեղ աճեցի, իդեպ առաջինը ես պարզապես արթնացա, աչքս բացեցի, շուտ եմ արթնանում ու սիրողական վիդեոներ տեսա ու անմիջապես առաջինը զանգեցի հենց այդ քրոջս, որ գիտեմ ինքը գետի բերանն է, այն նեղոցի մոտ էր, նա դեպի Այրում գնացող, ես միշտ շատ վախենում եմ, որ ինքը այնտեղ է, որովհետև հատկապես այս նոյեմբերյանի այս ճանապարհների բանի թուրքի, մուրքի, նրանք շատ հանգիստ գալիս են, գնում են, ասում վայ, ես վախենում եմ քեզ համար, որ գիշերները մենակ չլնես, լավ շներ ունի չնայած, գամփրի տեսակներ, չոբանաշուն բան, այնքան ապահով ամեն դեպքում, բայց միշտ վախեմ եմ, կամերաներ բան, ամեն ինչ կա, բայց միշտ վախեցած է, երևի գուցե իմ ներքին ձայնը, անմիջապես իրեն զանգահարեցին, ինքը նստում ու տեսնում է, որ իր այդ դափը արդեն ջրի մեջ է, ոտքերը ինքը իջեցրել ջրի մեջ, արա մեղուներին են փրկում, կենդանիներին և այլն, ու ասում է, ամենտեղ ասում եմ, որ իմ սանիկն է նաև ինքը, և ասում է, ամենտեղ ասում եմ, որ կինը սա ինձ փրկել, ես ու Կարենն ենք իրեն կնքել, իմ քրերի համար էլ, որ ես իրանց, հա երկրորդը զանգեցի, քրերիս տեսա չեմ վերցնում, հասկացա, որ ուրեմն խառն են, հասկացա, որ քնած չեն, ու ինչ տեղի ունենում, ուրեմն Սանահինի երեխիքը էտ էի ուզում ասել, իրանք մենք բոլորս լողալ գիտենք, իրանք նույնիսկ այն մեր տրակտորների կամերաները մենք փչում ու դրանով գետի վրայով անցնում ենք, հա, մենք այդ վախերը չունենք, այն որ այդ կամերաները կան, այդ չգիտեմ սպասածելի բան չէ, մենք այդ կամերաների վրա կպնելով, գնալով, հա, գետի հետ մեր
երեխեքը կռիվ տված ես, նրանց մուսկուլները գետի հետ կռիվ տված են, որ լինում աչաց մեն հողի հետա կռիվ տված, ես ինչի, մեր երեխեքը մեծանում են գետի հետ կռիվ տված, այդ բոլորին փրկել էին, բոլորին, մի մարդ չեր նեղվել, ու քրերս ինչ վախեցած են ձայնից, այն մի քուրը, որ տնից ոչինչ չի մնացի, ինքը վախեցած, դե բնականաբար գանդե ինչ անի, ինքը ասել է, որ ոտ այլևս ընդե չի դնի, ու երևի թե կգա Երևան, տղան էստեղ է, այն մյուս քուրը 5-րդ հարկում նրա գույքին ոչինչ չեր եղել, բայց ի դեպ ասեմ, որ այս կամավորները, որ գնացել էին, չնայած ինքը ինձ խնդրել էր, որ չասեմ, ներող կլինես քուր, բայց պիտի ասեմ, որ գուցե իմացող կամ գուցե գնացած այդ օգնություն, որ գնացել էին օգնել, մի խոսքով երևի իմացել են մենակ կինա դուրը ջարդել, այսինքն գողության հետքեր էլ կան այս ամեն ինչի մեջ, այնպես չի, որ մարդիկ այնքան բարյացակամ են, բոլորը գնացել են օգնելու, այնտեղ ամեն մեկը երևի մի խնդիր է լուծում, մեկը թեկուզ նկարվելու համար, 2 կիլո մակարոն տանելով կամ չգիտեմ, ամեն դեպքում ամեկից ենք շնորհակալ, բայց շատ մենք չգիտենք ընդհանրապես մարդը ինչ ա մտածում, եւ քուրս ասում ա, որ տուն ա մտնում, ոնց որ հատակը ոտքի տակից գնա, այն մի շենք ընդհանրապես արդեն թեքվել ա դեպի բանի վրա, երկաթգծի վրա, դե մեր երկաթգծին էլ արդեն էլ բանի պիտանի էլ չի, մի երկու կանգ առա գնում գալիս, այսինքն այն չի տերի, եւ միջդունարոդնի, որ մենք այստեղ ունենք, չէ որ դա Ռուսաստանիննա, այդ գիծը չի աշխատում, գուցե իսկապես հրանջան, հիմա դուք ինչքան ասում, ես ավելի ներսում խորանում, գուցե իսկապես ես ամեն ինչը M6-ի սկիզբն ա, չգիտեմ, մի խոսքով ահավոր վախեցած են, ու ինչ էլ տան է, ես որ վիդյոները նայում եմ, ասում աստված իմ, ես երեխայի հիշում եմ մամաս, ասենք պանիր էր տալիս, ասում էր տալիս ինչ ինչ տուր է, ինչ չի տուր, դե մենք էլ երեխայ ենք, որ տանում ենք այդ պանիրը, որ փողը պիտի բերի տա, որ տանենք մամային տանք, ես նայում ենք, տեսնենք տանն ինչ կա, այն նկարները, այն ինչ որ կա, լրիվ դեռ կա, այսինքն այդ ընտանիքներում ես մի հեճիպես մի 40 արդեն ավելին գիտեմ այդ բնակարանները, այնտեղ մի ասեղ, մի կծածկ օրեք չի ավելացել, մարդիկ էլ արդեն շատ նեղություն, մի ոտ արդեն գերեզմանին մարդիկ են, հաստատ նրանց կեսն այնտեղ, օրինակ իմ քրոջ ամուսինը մահացած է, հողարկավորված, այն օրը դաժե մտածում, ասում ինչ լավ ա մաման մի տարի առաջ մահացավ, հաստոր մի տարիներ չէ մամային, ասում բա որիս տարի մահանար ինչ կանեինք, ամուսինն ենտեղ 23 տարի հերս ենտեղ տղու գերես մանը կողքը, հերս ու իր մեր առաջնեկը 3 տարեկանում մահացած, այսինքն գետի այն կողմում է մնացել գերեզմանները, ինչ իրավիճակ, հա, Կամչատկայի շարունակությունը գերեզմաններն են, ի դեպ այդ 14 թվականին, որ ջուրն եկել արխը փոխել էր, գերեզմանները փլվել էին, շատ տակողներ հողի արանքից, այսպես խայտարակ տեսարաններ կային, եւ բանը Սերժ Սարգսյանը եկավ, հենց ինքը եկավ մեր թաղամաս, տեսավ Արտուրի հետ Նալմանդյան, ու այդ դամբաները սարքեցին ու լավ պարիսպներ դրեցին, ու դրա համար գետը չի եկել դեպի մեր, որ գար այդտեղ էլ բան չէր մնա, առավել ևս, որ միշտ էլ առաջին հարկերում թողիզներ են, գուցե մարդիկ կան, շատ մեծ գումար են տվել, նոր են տեղափոխվել եւ այլոր, բայց միշտ էլ առաջին հարկերում խղճուկ, ասենք աղքատիկ ավելի ապրողներն են եղել, չգիտեմ, երկաթգծի սլեսար, մաշինիստը պետք է 3-4 հարկում լինի, լենտը նայողը քուրս երկաթգծի լենտը հաշվողն էր, չգիտեմ, հաշվողի հարցն էր, ինքը էլիտնի կար, էլի տենց խտրականություններ կային, ու հիմա ամեն ինչ մնացավ սրտի իրոք հիշողության մեջ, ես ճիշտ ասած չեմ գնացել, ես պարզապես վերջին շրջանում շատ ցավով եմ, ես վերջից ոնց որ անհանդուրժող եմ դարձել, փափուկ եմ դարձել, գուցե մեծացել եմ, ծերացում, ծերանում այն ծերության նշանն ա, չգիտեմ, ես վերջից շատ ու մի քիչ էլ էգոիստ եմ դարձած, ու խիկ ու տամ, արտահայտվեմ, թող ներսիցս դուրս գա, որ առաջ միշտ կուլ եմ տվել, կուլ եմ տվել, հիմա էլ վախ ասում խի գնամ տեսնեմ, բա որ վատանամ, չեմ գնում, էգոիզմ, հա, բայց դու այդպես է, ինչ ասում ես Տիկին Անթարանյան, մեր հանրության մի լայն զանգված շատ անտարբեր է տեղի ունեցել աղետ մեր քթի տակ,
այնպիսի տպավորություն է, որ սա տեղի ունեցել ինչ-որ Մեքսիկայում կամ ինչ-որ Ինդոնեզիայում, մենք չզգացինք, հա, այդ 88-ի այդ ժողովրդի մեծ սրտացավությունը, օգնություն, մեկնելու, ձեռք մեկնելու պատրաստակամությունը, հա, կադրեր, գրառումներ եւ այլն եւ այլն, բայց հանրային այդպիսի մեծ արձագանք կարծես թե չկա։ Սա որևէ բացատրություն ունի։ Դա չունենալուց, այո, ունի բացատրություն, դա ոչ թե մարդիկ անտարբեր են դարձել, Հրանտ ջան, մեկը ես իմ կաշվի վրա զգալով այդ թեկուս իմ վերջին արտահայտությունների ձեռնելով, Հրանտ ջան, չունենալուց է, իմ գիտեք, մեքենաներ ունեմ, ամեն ինչներ ունեմ, գնամ դատարկ, ոնց գնամ մարդիկ երեսիս են նայելու, ամաչում եմ, ոնց գնամ բենզինի, գազի փողապեկ, ապաս վերջացել է 2 օր առաջ, հարկադիր ունեին, հազիվ ամնիստիա գնամ տամ, ամեն մեկը հոգսա շատ այսօր, սա էն մինչև 18 թվականը չի, հիմա նախանց չի, հիմա պարզապես մարդիկ լավ տեղը տեղին, եմ ասած, բարը չեմ ուզում, վատ բարը չեմ ուզում, ան չոքած եմ, չոքացրած եմ, ժողովուրդը այսօր չոքացրած է, այսօր ով ուզենա հայ ժողովրդի վրայով, կտա կանցնի, թուրք չէ, ասորի չէ, չգիտեմ, սելջուկներ չէ, թաթար սելջուկներ, ով ուզենա, որովհետև ժողովուրդը հոգեվարքի մեջ է։ Երբ 18 թվականին մարդիկ դուրս էին գալու, ես ասում էի, լսեք, այ ժողովուրդ, այսօր եք գնում, ինչները տապակած, աղները տապակած, մաղները տապակած, չէ, ոնց, նախանձում է, ինքը ավտո ունի, բայց նա ավելի լավն է, ինքը ես վերջի հեռախոսից չունի, գետինը մտնի, ես ինչը պաշտո ունեցավ, արդեն լավ ապրում, խի, ես դեպ հիմա ապարանից եմ գալիս, միշտ սիրել եմ այդ ժողովրդին, ասում եմ, ինչ հետաքրքիր են ապարանցիները, իրենք գիտեք ոնց են մտածում, իրենք օգնում են կողքինին, ապարանցին ապարանցուն օգնում է, որ աճեն իրանք, հզորանան ու հզոր առաջ շարժվեն, իրենք իրենցով, լորիում չէ, մտնում ես, դուրս ես գալի, բա չես ասիս ասենց, բա չես ասին անենց, բամբասկոտ, իրար լավը չուզեցող, այսօր էլ, այս վիճակում իրար լավ չեն ուզում, ուրախանում է, որ նրա տունը չկա էլ, առաջին հարկ, էլ չգիտի, որ ախր, որ նրանը չկա, ինքը երրորդում է, չորրորդում է, որտեղ ուզում է լինի, միևնույնն է, դա գալու է իրանը հասնելու, այսօր չէ վաղը, 6 ամիս հետո գետը էլի վարարելու է, դամբա չկա, արդեն բնականաբար, չենք ասում է, որ էլզնույն աղետից է լինելու, չէ, տարական հորդարատ այդ անձրևներից գալու է ջուրը, մտնի ջուրը, ոնց է արխով է, ինքը տեղն առավ, սյո, տեղ էլ չես կար առաջնարես, գալու է մտնի էլի պատվալները, խարխլված է, այս վիճակով էլ իրար տեսնել չեն ուզում, իրար լավը չեն ուզում, այդ դրա համար էլ ես տեսակ աղետները լինում է, այդ դրա համար էլ ես տեսակ աղետները, որ լինում է, մարդիկ այնքան են իրենցով տարված, իրենց էգոյով տարված, կողքինի լավը չուզենալով տարված, որ բնականաբար արդեն այդ անտարբերությունը ձեր ասած, դա կողքից ատվում, որ անտարբերությունը, դա պարզապես բարոյալըքվածությունն է, իսկ բարոյալըքվում է այն ժողովուրդը, այն մարդը, այն ազգը, ով որ պարզապես նյութապես շատ աղքատ, աղքատությունից է մարդը բարոյալըքվում։ Հիմա ինչպես անվանենք տեղի ունեցած, աստծո պատիժեր։ Կարայ լինի աստծո պատիժ, ինչու չէ, ինչու ոչ, այդ իմ դվայորդնի քուրս կաննել ասում է, նենց էր գորում ասում էի, ինչ ես ուզում մեզանից, իմ բարերն էր ասում, որ ես սարերում կյանք կա, իմ պիեսի մեջ, իմ հոր կռիվ աստծո հետ, ինչ ես ուզում ինձանից, ասում է կաննել է ասում էի, ինչ ես ուզում մեզանից, ինչ ես ուզում ես խեղճ ժողովրդից, բայց խեղճ ժողովուրդը այնքան հեռացել է բարոյականությունից, իդե, ճիշտ է, ես բնապահպան չեմ եւ այդ հաշվարկներում այդքան չկամ, այդքան ծառեր են հատում, ամեն մի ծառը իր խոր արմատներով մի հատ նասոս է, որ ջուրա կլանում ու ամբողջ տարին ինքը փթիտ մնում է, այդ ծառերը չկան, հարստանալու հաշվին, որպեսզի հարստանան, հատեցին անտառներ,
Այդ ջրերն ու՞ր պիտի գնա։ Գալու այդ անկլավները, անկլավն էլ արդեն դրա համար չի, անկլավները սովետի ժամանակ հաշվարկներով կար, որ մենք ունենք այսքան անտառ, այսքան տեղումներ, այսքան ջուր կներ ծծվի, կգնա ընդերք արմատները կվերցնեն, այսքանը կգնա ընդեր, այսքան դամբան հերիքը։ Անտառը հատվում է, այդ ծառերի բնական այդ նասոս կոչվածը, որ պիտի ջուրը կլանի, չկա, ավելցուկ տվեց, ամբողջ անտառներ չկան, ինքը ջուրը չի կարա գոլորշիանա, չի կարա մի տեսակից մի այլ տեսակի, հա, կարա գոլորշի մի ինչ-որ որոշ տոկոսով, բայց պիտի մի տեղ խոսի, հոսելա, ինչ պիտի լինի, բայց ես կարծում եմ, ցավոց բան եմ ասում, որ մի երկու տարի հետո ալավերցիները արդեն հիմա էֆորիայի մեջ են, օգնություն բան իրանց թվում է, որ իրենք կփրկվեն բան, բայց կամ ասես պիտի ճամպրուկները պատրաստեն։ Իսկ եթե այդ M6 կոչված ճանապարհը կյանքի կոչվի, ի՞նչ է փոխելու ալավերցիների կյանքում։ Եթե լինի դա, կոնկրետ Կամչատկա թաղամասը չի լինի։ Նայք, օրինակ, այդ ինքան, որ ասում էր, ճամփեն, որ գցեն, որ ես էլ կատակով ասի հատուցի, ես ներսումս ասի, է դու մտածի շենքը, հենց իր մեր շենքը, մամայիս կողքի շենքում են, հենց այդ ճամփի բերանին է։ Շատ ներողություն, մենք Մոսկվայից օրինակ ինչու եկանք 2009 թվականին, երբ որ Լենինգրադսկի շասեն այրապորտային սարքում ու մեծ շինարարություն գնաց, ասենք M6 են գցելու, այս M6 գցելու համար 3 մետր են գցելու, 7 մետրը պիտի գրավեն, ճիշտ է, տեխնիկայա, բանան, դե տրակացնում են, բան են անում, բայց շենքը 2 մետրի վրա կանգնած 16 իրա բնակիչով պետք է պետությանը, ուրիշ բան փոխհատուցեն, ասեն գնացեք, ավելի լավ մարդիկ ուրախել կլինեն, այնտեղ ես իմ մանկությունը չալվելով եմ անցկացրել, մեքենա չենք ունեցել, հիմա է, որ ամեն մեկը իր համար մեքենա ունի, ու հիմա, որ ճանապարհ կամուրջն էլ չլինի, ընդել ապրող չի լինի, թե կուս ինչ մոստել ուզում է գցեն, մեկ այնպես չեն կարող գցել, որ ամուր լինի ու իրանք հանգիստ մեքենաներով գնան գան, էդ էլ իմ հորքուրի մարդն արեց, որովհետև համ շենք էր սարքում, համ էլ այնտեղ կար բան, կենթանիներն են, որ հավաքում են, տանում են, մորթ են անում ու հետո բերում են խանութներ, ամբողջ մեր մարզի, այն ժամանակ Թումանյանի շրջաներ, կենթանիներ են, մենք ենք մեր սարերում, որ ասում է, այսքան ոչխար, այսքան օր, այսքան կիլո քաշ գցեց բան, այդ քաշ գցելով Հրանտ Մաթեոսյանը հպատահական չէ ամեն ինչը գրել, այդ քաշ գցոցին, որ ոչխարներին, կովերին անելով բերում են, հասցնում են այն մորթանոցը գերեզմանների վերևը, քաշել էին գցում, էս էլ էր ելնում, այն էլ էր ելնում, այդ կամուրջը շատ կարևոր կամուրջ էր, իդեա մի քիչ ավելի վերև, բայց ես չգիտեմ, այդ կամուրջը կա թե չէ, քրոջս երևի հարցնեմ, Թումանյանը շատերին այդ կամրջով փախցրել է տարելա Վրաստան, և հիմա այնտեղ բանել կա, ցուցանակել կա, ես արդեն մեծ էի, դե սովետական ժամանակներ էր, այն ժամանակ դրան գաղտնի են, մենք այնտեղ ցոգոլի գողության բանջարի տեց գնում էինք, սենց բաներով, հավաքած քոթուկներով, հավաքած պինդ մոստ էր, ու ասում էի, որ Թումանյանն էս կողմերով անցել է, բայց հիմա նոր եմ իմանում, որ Թումանյանը բոլշևիկներից շատերին փախցրել է, ունեն որ երևի վսյոտկի Թումանյան դեպ տարիներին և բոլշևիկներին աոքնը, և իր ընկերներին աոքնը, ինքը որպես քաղաքական գործիչ իր մեծ ներդրում ունի, որը ցավոք սրտի երեխա ժամանակ չենք իմացել, հետո, բայց Երանի ավելի շուտ իմանայինք։ ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը նշել էր, որ հորդորել էր ուսանողներին կամավորագրվել գնալ օգնության ալավերտի, արդյոք ուսանողները այնտեղ անելիք ունեն, թե այլ ուժերի կարիք կա, Տիկին Անթարանյան։ Իհարկե այլ ուժերի, մատղաշերը խեք են տիղմի հետ կան հեշտա, ծաններ, դա գիտեք ինչ, երկու հատ վեկալ են, վերցնեն մեջքները կցավիչ, ուսանող ընդե անելիք չունի, սա գիտեք ինչ, սա սովետական միությունը չի, որ տրակտորները աշխատեն, ուսանողներն էլ կողքից ինչ-որ մի բանում, չոր լապատկ են, տարիս են ասում են դե փորի,
կես մետր չեն կարող, ուսանողները հատացանգած երեխեք են, իսկ ավտոբուսի մեջ ես վերջերս հատկապես շատ եմ նստում, ճլորած, ուշադ, իսա ուշադ հապ դասից գալիս են, նայում եմ խեղճի, ասում տեսնես ես երեխային առավոտ հացակերը, գոնե մի բուլկի կերելը, այդ հատաց երեխեքը գնան, դե ինչ անեն մի մետր բարձրության տիղմա, ոտդ գցում ես, այն ռեզինի սապոկները մնում ա մեջը, չէ, ուսանողներն անելիք չունեն, այ որ ասենք գյուղերի այն բաները, մեծահարուստների ասենք տրակտորներ, մրակտորներ, սենց բանի ճանապարներով, այնտեղ տեխնիկա է պետք, կոնկրետ ծանահինի, չնայց ոնց որ բայց աշխատում էլ այդ կուշենքի համար ինչ ա պետք, որ չէ, չեն կարծում, որ ուսանողներն այնտեղ անելիք ունեն, այնտեղ ցավոք սրտի ուսանողները անելիք չունեն, ավելի մեծերն էլ գնում են, էլի ովքեր որ գողությամբ են զբաղում, կուրս ասել ես չասես, բայց թե ոնց չասեմ, եկել եմ ստեմ հասե, հո չեմ ստելու, ոստիկանապետն էլ ասել էր ձեն չհանես, խի որ վաղ չլնի, տեսել են մենակինա գիտեցել են, փող ունի երևի բանման, բայց չեն հասկացել, որ լուրջ, դե մարդիկ խալաթով, գիշերանոցով թռել են տնից, գնացել են երրորդ հատ, անձնագիր անգամ չեն վերցրել, իսկ այդ քուրս չէ իր չեղացնել վեկալը, նորա դուրս եկավ վերջապես խելացի գիտակից կինը։ Տասնամյակներ պահանջվեց մինչև երկրաշարժից հետո մենք կարողացանք վերականգնել աղետի գոտին, հիմա ունենք ևս մեկ աղետի գոտի, իհարկե մարդկային կորուստների չափով անհամեմատելի է, բայց այդուհանդերձ Տիկին Անթարանյան, հնարավոր կլինի կարճ ժամանակամիջոցում վերստին վերականգնել այն, ինչ ունենք։ Հնարավոր է, գիտեք ինչու, որովհետև նախ լորեցին ինքը ստեղծողը, մի քիչ էլ կողքից լինի այդ օգնությունը, ինքը կանի, մի քիչ վախեցած է, այդ էլ կհաղթահարի, իսկապես կարևորը, որ կորուստներ չկան, հատկապես, այդ էլ գիտեք ովքեր են ինձ թվում ակորել, ես ձեզ անկեղծ ասեմ, այնտեղ կան բաղեր, որոնք հիմա ցոգոլի բանի, գիլասի բանի սեզոնն է, ասենք ունեն, իրանց պապիկին կամ կարողա վարձում եկին, ով բեջարում է, ջրում է, բանանում, ասում են դու ես դափում էլ մնա, դափերն էլ հենց գետի բերանին Սարիքյալին, այսինքն մի փոքր երկրաշարժից էլ կարա դղկալով հետ գնա ընգնի գետը, այդ դրանք է երևի, տարի մի քիչ են բան ասենք այդ կորուստն էլ են խեղճ պարզապես, ոնց ասեմ, ըստիս, այնպիսի մարդիկ են, որ կներ եք էլի հար անգամ ներողություն, յա բանա անցումների տակ քնած, յանդ է, ուներ բաննա, թուրքական ձևասի իրա։ Տիկին Անթարանյան, ձեր մանկությունը փաստորեն խեղդվեց դեպետի ջրերի մեջ, գիտեմ, որ հիշողություններ ունեք նաև ձեր ամուսնու հետ կապված, հենց Ալավերդիում, որտեղ նայել էր առանձնակի սիրով վերաբերվում այդ բնությանը, այդ տարածքին, հիմա այսքան կորուստներից այս ամբողջ հիշողությունները ջրերի մեջ խեղդելով ինչ ապագա եք տեսնում մեր երկրում, հատկապես հիմա, երբ էլի հա իրավիճակը, այսպես ասած, հեղեղուկ է և անհասկանալի։ Մեր ապագան, անկեղծ պիտի ասեմ, ես տեսնում եմ, որ մենք չունենք անկախություն, չունենք երկիր, պարզապես աջ և ձախ կողմերից տրանզիտ ճանապարհներ, մենք էլ այդ մոստերի տակից, այսպես աշխարհը մեր շուրջը իր գեղեցիկ այդ ֆուրներով, բաներով, երկու հարկանի բան գնումա, իր պահուստն ա տանում, իր զենքն ա տանում, իր հացից ցորերն ա տանում, մենք էլ այսպես, ասում ա երկնքի, Թումանյանը չէ ասում, որ նայում ենք երկինք հրեն, ասում ա երկնքից կախված մեր հացը, հրեն, երկնքից կախված բանն ա, որ ասում ա մեր ուզածն չա մի կտորը չոր հաց, այն էլ հրեն, հա երկնքից կախված, անկեղ չեմ տեսնում ոչինչ։ Երբ դուք խոսում էիք, բարձրաձայնում էիք խնդիրների մասին, շատ արվեստագետներ լռում էին, այսօր բոլորն են խոսում, դուք ասում եք ասելի կարծես, թե այլևս չկա, ինչ է սա նշանակում, որևէ հույս չեք կապում, ինչ-որ
քաղաքական ուժերի հետ, շարժումների հետ, չգիտեմ։ Կապիտուլյացիայից հետո, եթե ժողովուրդը չկարողացավ այս ամենը սպանի, կոտրի, այս ամեն ինչի մեջ դուրս գա, հիմա արդեն անիմաստ է։ Կոնկրետ ես այո առաջիններից մեկն եմ խոսել, հետո հիասթափություն եմ ապրել, երբ որ հասկացել եմ, որ ոչ թե եղել են անզոր, այլ եղել են մասնավորապես միասին, այսինքն ժողովրդից ասումը սպանելու, կոտրելու, ոնց որ նաև եղավ սրբազանի, ես 60,000 մարդ կար։ Կապիտուլյացիայի օրը մի այդքան գուցե ավելի մենք գնացել էինք կառավարական դաչաներ, մեզ էլիտուն ուղարկեցին, ինչու, ժողովրդին կարծես այս մարդիկ եկել են, ասում էին, ժողովուրդը քնած չի, ժողովուրդը կակրաս շատ ավելի արթուն է, բայց չկա հովիվը ու այդ ոնց որ գիտեք ինչ անեն, ոնց որ հայտնվեն մարդիկ, ես սրբազանի կոնկրետ թարմօրինակն եմ, առաջինորից էլ չեմ հավատացել, ինչու, որովհետև երբ որ պիտի այնտեղ արդեն կատարվեր աշխատանքները, ինքը այդ էմոցիոնալ ժողովրդին քաշը բերեց ստեղ, կռիվ է այնտեղ էր, այստեղից պիտի գնային, ոչ թե այնտեղի ժողովրդին բերեց այստեղ, որ այնտեղ հանգիստ իրանք իրանց գործն ավարտեն։ Դա ակնհայտ է, չեմ հավատացել, առավել ևս, որ եղել եմ էպիկենտրոնում ու շատ լավ գիտեմ, ես իմ պիեսի մեջ գրել եմ դրա մասին, ես կմեռնեմ, գուցե ինձ հետո կանեն, գուցե բանկը փոխվի, ես կբեմադրեմ այդ գործը, այնտեղ ես իմ պիեսը գրելուց հետո ես հասկացա, որ այլևս անելիք չունեմ, որտեվ այնքան բան ես են գրելու ընթացքում հասկացա, տեսա, բացահայտեցի։ Գիտեք, օգտվելով առիթից մի բան պիտի ասեմ, մեկ-մեկ իմ, այդ տեսեք հիմա, որ դուք ասացիք, որ իմ Facebook-յան էջից եք, այս ամեն ինչ, ես ունեմ ընդամենը մի 4,500, թե ինչքան հետևորդ, բայց պարզվում է գախնի հետևողներից բանակը շատ ավելի մեծ է, ավելի է, ես ոչ թե լայք կամ բան, բայց փաստորեն այդ գախնի հետևելով բան, մեկ էլ կտեսնեք, ինձ ասենք, ասում են, տեսեք, օրինակ դուք հիմա կարդացել եք, ինձ հրավիրեցիք, ես արդեն հասկացա իմ գրառումներից եւ այլ հրանջան, մեկ էլ կտեսնեք, ինձ ասում են, դու ես գրառումը խի ես անում, կապիկ ունես դրած, ես մարդու մի բան, հայիմ անձնական դաշնա, թողեք ապրեմ, առավել ևս ինձ, դրամատուրգիս։ Ես այնպիսի գործեր եմ գրել, 90-ականների այդ կյանքը, սարիրում կյանքան, որ կարեն ես, ինձ գալիս էին ամեն ներկայացում Սունդուկյանի բեմարդը, ամեն ներկայացումից հետո ասում էին, քո հետևից կառավար իշխանությունը չի գալիս, ասում էի չէ, եւ իրոք շատ ադեկվատ էին նրանք, հիմա էլ են, գիտեք, ադեկվատ, հիմա ավելի քան ադեկվատ են, որովհետև գիտեմ, որ իրանք ավելի շատ ռեալ են տեսնում, այն ժամանակ մարդիկ մտածում են, թե ներկայացման պատճառով մարդ հետևից պիտի գան, ախր դա ամենաչնչին բանն է, հիմա շատ ավելի ադեկվատ են, ինչու, որովհետև գիտեն, եթե այս գլոբալ բաներում ոչինչ չի փոխվում, մի հատ դրամատուրգիա, եղանակ չի փոխվի, եղանակ չի փոխվի, թողեք, թողեք խոսի, թողեք գրի, ես դրամատուրգ մարդ եմ, իմ լսարանն ունեմ, առավել ևս գախնի հետևորդներս, հետևացեք, բայց մի բոստացրեք ինձ, մի կոտրեք իմ թևերը, ես ստեղծագործող մարդ եմ, դուք ինչքան ուզենաք, դե եկեք մի հատ թիթեռին ուզենանք թևերը պոկեն, պիտի թռնի, չէ, այլ ավելի բարձր պիտի թռնի, հո չի տասելու, դե ինձ կոտրեք, դուք ուզում եք իմ թևը կտրեք, ես ավելի բարձր թռչեմ, ու այնտեղից ցասումս կիչացնեմ ձեր վրա, սուր լեզու ունեմ, բրիտվի նման են, լեզվի նման, որ ասած մի հրահրեք, թողեք գլուխս կախապրում եմ, ապրեմ էլի, այս կոմենտն ես գրել։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, համբերություն եմ մաղթում ձեր հարազատներին, ովքեր
դեռևս գտնվում են աղետի գոտում։ Շնորհակալ եմ Հայան ջան, շնորհակալ եմ այս ուշադրության համար, շնորհակալ եմ ձեր տաղավարին իրավունք թերթի խմբագրությանը, նման առիթ ստեղծելու, ընձեռնելու, ինձ արտահայտվելու, դուք միշտ ինձ հիշում եք, հրավիրում եք ձեր տարբեր միջոցառումներին, գնահատում եք իմ, ասենք, իմաստությունը, հա, որ կարող եմ ես էլ ինչ-որ մի կարծիք հայտնել, ինչ-որ մի բան փոխել, ես միշտ ձեզ հետ եմ, ես միշտ ձեր կողքին եմ, և օգտվելով առիթից, որ ես նաև հայ-ռուսական կանանց ասոցիացիայի անդամ եմ, հանձինս Ալլա Տիկին Ալլա Հակոբյանի, ես մեր ժողովրդին, սա պահիտակ եկավ, հա, իմանակ այնպես չէ, որ ես նախապես էի պատրաստել, այս պահս եկավ, այսպես եմ ուզում ամփոփեմ իմ խոսքը, ես մեր ժողովրդին հորդորում եմ լինել զգոն, լուրջ, խորը իմաստ, մտածել, խորը մտածել և հասկանալ, որ էհ դուք ասում եք սև սպիտակ թշնամի և այլ ավելի լավ սպիտակի հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։